Եվրոպական միության հետ ինտեգրացումը ինքը բնականաբար կունենա շատ մարտահրավերներ։ Թեկուզ տնտեսության տեսանկյունից համապատասխանեցումներ անել, ինչը շատ տնտեսվարողների համար շատ լուրջ մարտահրավերների կարող է վերածվել։ Բայց անդրադառնալով կոնկրետ ոլորտային առանձնահատկություններին, կարծում եմ, որ զբոսաշրջության տեսանկյունից նման ինտեգրացիան շատ մեծ եւ դրական ազդեցություն կարող է ունենալ։ Միայն այն փաստը, որ ինչ որ, չգիտեմ, տեսականորեն տասնամյակ անց, եթե մենք ունենանք բաց սահմաններ եվրոպական շուկայի հետ, իսկ եվրոպական շուկան բավական վճարունակ շուկա է, ապա այն միանշանակ կունենա շատ դրական ազդեցություն մասնավորապես զբոսաշրջության ոլորտի ծառայությունների զարգացման վրա Հայաստանում եւ ինչու չէ նաեւ ավիափոխադրումների, հա, այդ բիզնեսի զարգացման տեսանկյունից բավական լուրջ ազդեցություն կունենա։